20 հոկտեմբերի 27-ի դեպքերի ժամանակ մենք մեզ սپانելով բանակին ծերծ պահեցինք այդ գործընթացներին։ Առաջին նրատվականի ծառուցակիցն է Ազատ Մարտիկների դաշնքի համակարգող խորհրդի Անդան Գնդապետ Ռազմիկ Պետրոսյանը։ Այսօրվա թիվ 1 նորությունը նախագահականի հայտարարությունն է, կապված հայտնել սկանդալի, ԳՇՊ-ի եւ զինվորականների տարածած հայտարարության հետ։ Այդ հայտարարությունը հուշում է, որ իրավունքի ուժով ԳՇՊ-ը կազատվի աշխատուից։ Աս ձես, ինչն է ծնել այս խնդիրը։ Ամեն դեպքում երևույթը ցանկալի չէ։ Նաև սահմանադրորեն ոչ ճիշտ է այն, ինչ կատարվես։ Սկսած բանակի հիմնադրման պահից մենք միշտ փորձել ենք բանակը հերոու պահել քաղաքականությունից։ Եվ նաև սահմանադրորեն էլ էսպես, որ բանակը ընդհանրապես պետք է քաղաքական գործերին մասնակից չլինի։ Իս հաճախ են հարցնում թե այդ հայտարարությունը քաղաքական է թե ոչ։ Իհարկե քաղաքական է։ Տվյալ դեպքում կառավարության հրաժարականի խնդիր է դրվում։ Մենք ընդհանրապես բանակը պետք է հերը պահեն քաղաքականությունից, բայց ցավում եմ ունենք այն փաստը, որը տեղի է ունեցել։ Իսկ թե ինչի հետևանք է դա, կարելի է տարբեր կերպ մեկնաբանել։ Դրա զակոմնաբանությունը եթե փորձենք ցույց տալ այնպես ինչպես փորձում են ներկայացնել այսինքն որ պատճառը ԳՇՊՏ-ի տեղակալի ազատման process-ն է ինքնարտիկով չէր կարող դա պատճառ լինել նույնիսկ իսկամ դերի մասին հայտարարությունը չէր կարող պատճառ հանդիսանալ դրանք parzapes առիթ են քանի որ նման կար ժամանակահատվածում նման ցավալի ստորագրա հավաք կամ գործ ընդհանրացնել չեն հասցնի այնպես որ խնդիրը ավելի խորքային բնույթ ունի ինձ տվում է դա շատ ավելի դրսից ուղղորդվող process է নেգատիվն են բանակից դուրս ներքաղաքական շրջանակներից ուղղվող այսօրվա ու հայաստանի ներքաղաքական իրավիճակի ազդեցության հետ է բանկն են դուք ճանաչում եք նաև այն զինվորականներին ովքեր ստորագրել են այ հայտարարությունը իհարկե որպես нахқи զինվորական գիտեմ ինչ հարաբերություններ կան այնտեղ կան անձնական կապեր եւ բոլոր այն նախքին զինվորականների հետ որ այսօր անդիմադիր դաշտում են այնպես որ կարող է խնդիրը անձնական դերույթից լինել կամ ինչու՞ չէ դա կարող է լինել նաեւ այլ պատճառով որը ավելի վտանգավոր է որ այսօր ժողովրդի կողմից պահանջ կամ բացահայտելու պատերազմի մեր բացթողումները Իս մեզ գիտենք, որ առաջին օրերին զինվորականները պետք է պատասխան տամ, ինչպես նաև գլխավոր շտաբը։ Կան զինվորականներ, ովքեր չեն ցածնում իրենց քաղաքական հայացները եւ հիմա հենց այդ մասին էլ խոսում են։ Բայց կան զինվորականներ, ովքեր փորձում են մնալ իրենց ուսալիրներին հավատարին։ Ինչն է այդ անջատ մամպաճը։ Ինչն է զինվորականին տանում դեպի քաղաքականություն։ Ինչն է գայթակղում դրան ինչ առաջին նշած պատճառները կարող են լինել, բայց նաև կան շատ այլ տարբեր պատճառներ։ Ժողովրդավարությունը, ազատականությունը նախկինում ունեցած խնդիրները տարբեր տեսակի կապերը շատ առիթներ կան եւ շատ պատճառներ կան, բայց ամենացավալին այն է, որ այսօր Հայաստանում այնպիսի ներքաղաքական վիճակ է՝ մեր ռազմական գործողությունների անհաջողություններից հետո, երբ պետք է ազգովի բանակի תיկունքին կանգնենք։ Պետք է կարողանային գլխավոր շտաբի կառավարության ամբողջ ազգի ուշադրության կենտրոնում ողել բանակը եւ զբաղուին բանակի քնհիրներով իհարկե 17-ը ամենից շեղեց այսօր entrել են ազգ բանակ հաղթանակ կարկախոսը բայց իրականում ոչ թե կարկախոսով այլ հենց բանակով պետք է զբաղված լինեինք այսօր երբ այդքան զոհեր ու վիրավորներ են կունեցել եւ երբ մեր պաշտպանական տարածքը ավելի online ված է Իսկ այսօր մեր զինվորականները կարևոր գործընթացներ է թողել, են, բայց անկախ նրանից, թե դա ինչի հետևանք է, դրա իրագունք ունեին։ Դուք վստահ եք, որ զինվորականների այդ հայտարարությունը քաղաքական պրոցեսների ազդեցության եւ միջամտության հետ է կապված, այլ ոչ թե զինվորականների նշված մտահոգության։ Եթե անկամ այդպես չէր եւ ԳՇ-ը հայտարարությունը մտահոգություն էր այն ծառայեց քաղաքական նպատակի որովfaite են նրանց, ใครը ողևոր է նրանց, ում անհրաժեշտությունը կար ռազմի դաշտում եւ ում մենք սпасում ենք, իսկ նրանք ճակնվել էին եւ հայտնվեցին նոեմբերի 9-ից հետո, երբ որ հանրապետության հրաπαրակում հերոսությունները էին անում։ Նախորդը մարտի 1-ի օրն էր հայտնել իրադարձություններով։ Դուք որտեղ եք եղել 2008 թվականի մարտի 1-ին։ Ես եղել եմ ազատության հրաπαրակում։ Բանակը ինչ մասնակցություն է ունեցել ամբողջը հենց այդ մասնակցությունն է որ ես չի ուզենա որ նորից երկամ վեր մենք նույնիսկ հոկտեմբերի 27-ի դեպքերի ժամանակ մեր սպարապետի մահվան օրը ինքներս մեզ սանելով անգամ դիմագրացինք շատ ավելի լավ քան մարտի 1-ին եւ կարողացանք բանակը զերծ ողնել քաղաքական գործընթացներից հիմա քաղաքական դաշտում հենց ամdatabindիր ղեկավարություների մեջ է այն հիմնական կորիզը որը չկորշեց մարտի 1-ին բանակը օգտաբերել ժողովրդի դեմ։ Ինչի վերաբերել դատական процеսներ են գնում։ Շատերին թվում է թե այսօր գործող իշխանության մնալու խնդիր կա կամ իշխանությունը պահելու համար է ժողովուրդը ամբոստացել։ Ոչ, այն քաղաքական ուժը, ու որ այսօր այնտեղ կաննած եւ նրանց ֆեվում կանգնած նախկին իշխանություններն են իրենց վարած քաղաքականությամբ թալանով, ինչու՞ չէ ժողովրդի հանդեպ անհանդուրժողականությամբ 20 տարիներին ձևավորել այն մտնորոգը, որի մասին այսօր այլ ժողովուրդը ազգը մորաց չի մորացե։ Չի մորացե թե ինչպես են վարվել իր հետ։ Եվ հիմա այդ նույն մարտիկ նորից ուզում են իշխանության գալ։ Ես չեմ տեսել մի երկիր, որտեղ անդիմությունը հարուստ լինի իշխանությունից։ Եվ առաջին անգամ է, որ իշխանությունը առաջարկում է արտահերթ ընտրություններ։ Անդիմությունը չի ուզում։ Որոֆետը այստեղ խոսքը ոչ թե անդիմության, այլ մի խմի մասին է, որը իշխանությունը կործրել եւ կործնելու է իր նախինում թալանած միջոցները։ Իր համար կենաց մահու խնդիր է իշխանության գալը, բայց իրեն ժողովրդի միջոցով երբեք իշխանության չեն եկել։ Դրա համար չեն ուզենա այդ ճնրափակով գալ իշխանության։ Բայց մեր ժողովուրդը արդեն ինքնն է իշխանությունը զեղավորել է, գիտի դրա արժեքը եւ դա բաց չի թողնելու։ Ես շնորհակալ եմ, որ գոնե վարչապետը իր մեջ ուժ գտավ։ Ժողովորդի իրեն տրված թեկուզ ժամանակավոր իշխանությունը չཐողեց, որովհետև ինքը պարտավոր է այն վերադարձնել ժողովրդին, ոչ թե ինչ որ անհատների կամ խմբերի։ Հայաստանի ներքաղաքական քայքի մշակույտային ճգնաժամը։ Հանրահավաքները հայաստանում դիտarpում են ներքաղաքական ուժերի հարաբերակցյան ճապմամիավոր։ Ում հանրավակը կամ երդն է ավելի մարդաշա։ Այդ ճախորոշիչը հատկապես աշխուժ կիրառման կամ դիրատման յենթակայ է։ Այժմ, երբ ներքին քաղաքական տ căngքը հասել է մեծացման դեր բարձր աստիճանի, եւ միաժամանակ Աննախադեփ լրջագույն յերան դարձել գլխավոր շտաբի հայտարարուցնից հետո։ Իրականում Հայաստանի հետ խորթային շրջանի քաղաքական տ căngքում իր առանցքային եւ հաստատուն աջ ունեցող ճախորոշիչը Ոճ միայն ամբողջապես համարժեք չի իբրև քաղաքականության ելակետ, այլ հաճախ նույնիսկ կատարում է մոլորեցնող դեր՝ չկատակ խաղալով թե հանրության թե քաղաքական դերակատարների հետ։ Այո, հանգամանքը թե ում կոչով որքան արագ են լցվում հրապարակներ ու փողոցները, ովքար ժամանակում ավելի շատ մարդ է հավաքում, ում հավաքներն են կազմակերպվում, այսպես ասած, կամավորության, իսկ ում հավաքները բերովիության սկզբունքով ունի որոշակի նշանակություն։ Մյուս կողմից սակայն ովորևէ հանրահավաք կամ երթ սոց հարցում չէ։ Իսկ քաղաքականությունը թեև ճշգրիտ գիտություն չէ, այնուամենայնիվ հանրոկությունելու համար պահանջում է առավելագույն ճշգրտություն, հանրային տրամադրությունները ու սոցիալական շերտավորումը ճապելու հարցում։ */;այստեղ է որ իրավիճակը բնորոշվում է իրականությունից կտրվել եւ տապալվում է այն ուժը, որը կտրվում է իրականությունից։ Ներկայումս առավել եւս պետք է հաշվի առնել, որ Համրությունը Նիկոլ Փաշինյանի եւ հայերիկի ֆրկության ճակատ կոչված միավորի թևերում չէ։ Այդ թևերից դուրս կամ դրանց առանքում կան հանդրային բազմաթիվ այլ դրամատուրգներ։ Միաժամանակ այդ թևերում եղած դրամատուրգներն էլ այդուհանդերձ հանդրային են։ Ներկայական ճգնաժամի ամբողջությունը այն է, որ ուժերը չեն ունում հաշվի առնել այդ բարձ իրողությունը եւ չեն ունում նկատել դիմացը կամ կովկը գամ ավելի վերև է եղած հանրային շերտերի, բացի նրանից, որի վրա հենվում են իրենք։ Եվ սա Հայաստանում տարիների տասնամյակների քաղաքական արատ է, որն էլ հենց դեգրադացրել է քաղաքականությունը։ Նրանից դուրս բերել հանրային баհադրիչը, հանրոգու էությունը ու այն վերածել ընդհանրապեսական, ինչ-ինչ շահերի կամ իշխանության համար պայքարի, ոչ դեռ քաղաքականությունը հանրային պետական իմաստով արցունավeté այն դեպքում երբ այնն գրկում եւ արտահայտում է հանրային ամենատարբեր շերտերի շահեր ու հնարավորություններ երբ այն հաշվի է առնում բոլորի գոյությունը ովքեր շատ թե քիչ մեծատիվ թե փոքրատիվ բայց ինչ որ դեր ունեն եւ եղանակ են ստեղծում հասարակական քաղաքական կյանքում ըստ այլem երբ խոսում են ներ քաղաքական փողզիջման մասին առանցքային է հասկանալ եւ ընդունել որ այդ փողզիջումը նախ պետք է տեղի ունենա մտածողական մշակութային հարցության ներ։ Այսինքն փող զիջման անվրաժության առաջ գտնվող ուժերը պետք է ընդունեն դիմացինի գոյությունը։ Գոյության իրավունքը, որով զի կարողանան հաջորդ քայլով նրա հետ կնարել արդային համաձայն պայմաններ։ Հայաստանի քաղաքական դաշտում դա տեղի չի ունեցել։ Տեղի չի ունենում եւ հազիթը տեղի ունենա այդպես ասած հիմնական դերակատարների ներկայիս կազմի պայմաններում։ Այստեղ է որ ոչ միայն բովանդակային, այլ նախ եւ առաջ մշակութային արումով անհերժ դառնում նոր քաղաքական ուժերի, քաղաքական նոր դասի, նոր քաղաքական էլիտայի ձևավորումը։ Հաստատումը ու հանրության հետ կայուն մշակութաբանական հաղորդակցության հաստատումը։ Ասել կուզի ընդդացի քաղաքական արումով Հայաստանում անշուշտ կա քաղաքական շահերի պայքար, սակայն դրա ողքային հանրոգություն եւ պետականապաշտ բնույթը Պետք է ճապվի ոչ թեննով, թե որ ուժն է ավելի շատ մարդ հավաքում հանրահավաքին, այլ նով, թե որ ուժն է առաջարկում անգամ քաղաքականապես իրեն ոչ մի համակիր հանրության համար ընդունելի եւ գրավիչ համակեցության մշակույթ եւ մոդել։